Մենք հայերս զգացմունքային ժողովուրդ ենք, այնքան զգացմունքային, որ դրանով միշտ էլ օտարների անթաքույց զարմանքն ենք հարուցել, ինչին ամերիկահայ նշանավոր գրողը վրդողված դիմադարձել է. Հայ եմ ու սենտիմենտալ եմ, ձեր ինչ գործն է, ասել է և մի օր, երբ արդեն հանրաճանաչ գրող էր, իմաստուն և անշուշտ զգացմունքային հայ, դուրս է եկել հեռավոր Կալիֆոռնիայի Ֆրեզնո քաղաքի իր հարմարավետ տնից և ճանապարհ ընկել իր անկատար երազը գտնելու նախնյաց բնորանում՝ Բիթլիսում, պատմական Պարիսում։ Գրեթե միաժամանակ իր պապերի ծննդավայր արևմտյան Հայաստանի խարազոր ու մարզվան բնակավայրերն է այցելել Ֆրեզնոյի մերձակա Վայսելիա աննշան ավանում ծնված 13-ամյա մի հայ պատանի, որն իր ծնողների հետ ճամփորդում էր մերձավոր արևելքի երկրներում։ Մեծանուն գրողի նման նա ևս հայեցի կրթություն չուներ, ավելին, հայերեն խոսել անգամ չգիտեր, և ինչ խոսք դեռևս բնավ չէր գիտակցում, որ իր հայկական թախծոտ աչքերում ծվարած կարոտը իր կորսված հայրենիքի մորմոքն է, որ արյան հետ փոխանցվել է իր ծնողներից։ Մեծ գրողի անունը Վիլյամ Սարոյան, ասում էր ամեն ինչ, իսկ պատանու անունը ինչ խոսք դեռևս ոչինչ, դեռևս, մինչդեռ կանցնի ընդամենը 2 տասնամյակ և նրա անունը կտարածվի մայր հայրենիքում և Սփյուռքի բոլոր գաղտոջախներում, կհնչի խրոխտ ու բարձրագոչ իբրև ազատության խորհրդանիշ, իբրև պատգամ, իբրև պայքար ու հաղթանակ, արցախցու համար օտարահունչ այդ անունը կդառնա պաշտամունք։ Հայ ռազմիկը նրա կոչով կելնի մարտի ու երգերով կփարապանի նրա անունը, և թշնամին անգամ նրա անվան շուրջ ասքեր կհյուսի։ Արցախյան ազատամարտի լեգենդար հրամանատար, գաղափարակիր զինվոր, Արցախի և Հայաստանի Հանրապետության ազգային հերոս Մոնտե Մելքոնյան, ավո։ Այցելությունը արևմտա Հայաստան, ինչպես հետագայում խոստովանել է Մոնտե Մելքոնյանը, առիթ դարձավ, որ ինքն իրեն ամենից առաջ զգա հայ։ Եվ այդ զգացողությունը իրոք որ բախտորոշ եղավ նրա համար։ Սարոյանական ինչ-որ տեղ, ինչ-որ բան սխալ է հարցադրումը, առհավետ բուն դրեց անգլախոս պատանու հոգում, ստիպելով հաշվի նստել այն դաժան իրողության հետ, որ իր հարազատ ժողովուրդը սոսկալի անարդարության զոհ է, անարդարություն, որի պատճառները նա դեռևս հստակ չէր գիտակցում, քանզի այդ ամենը խորությամբ ըմբռնելու համար համապատասխան իմացություն չուներ ու դեռևս ինքն իր համար չէր պարզել, թե ով ենք մենք, որտեղից ենք գալիս և ուր ենք գնում։ Եվ ահա 1974 թվականին գերազանց առաջադիմությամբ ավարտելով Վայսելիայի միջնակարգ վարժարանը, բացառիկ ընդունակությունների տեր պատանին ուսումը շարունակում է Կալիֆոռնիայի Բերկլիի համալսարանի հին ասիական ժողովուրդների պատմության և հնագիտության բաժնում։ Սա առաջին քայլն էր իր ժողովրդի պատմության մեջ խորամուխ լինելու ճանապարհին։ Մոնտեին առանձնապես հետաքրքրում էր հայոց պատմության հնագույն շրջանը, և պատահական չէր, որ նրա համալսարանական ավարտաճառը նվիրված էր Վանի թագավորության ժամանակաշրջանին, ուրարտական ժայռափոր դամբարաններ, նկարագրություն և վերլուծություն։ Թեև սա 20-ամյա երիտասարդ գիտնականի առաջին լուրջ հետազոտությունն էր, այսուհանդերձ այն մեծ դրվատանքի արժանացավ հեղինակավոր մասնագետների կողմից։ Ընդամենը 2.5 տարում ավարտելով համալսարանի 4-ամյա դասընթացը, երիտասարդ խոստումնալից գիտնականը պատրաստվում էր ուսումը շարունակել Օքսֆորդի համալսարանում, սակայն նրա ուղին արդեն կանխորոշված էր և նա անվարան գնաց իր ճակատագրին ընդառաջ։ 1978-ին Մոնտեն մեկնում է Լիբանան, ապա Իրան,
որոշ ժամանակ մասնակցում հավտվանում ընթացող հնագիտական պեղումներին, սակայն շուտով իսպար թողնում է մասնագիտական աշխատանքը և ամբողջովին ներգրավում ազատագրական պայքարի մեջ։ Նախ մասնակցում է Իրանի շահիդ են բողոքի ցույցերին, հետո միանում քուրդ ապստամբներին և կարճ ժամանակում այնպիսի հեղինակություն է ձեռք բերում նրանց մեջ, որ ի նշան երախտագիտության քրդերը նրան անձայում են մահապարտի համազգեստ։ Շուտով Մոնթեն տեղափոխվում է Լիբանան, որտեղ արդեն բռնկվել էր քաղաքացիական հակամարտությունը։ Շուրջ 2 տարի հայկական աշխարհազորի կազմում նա մասնակցում է հայկական թաղամասերի պաշտպանությանը։ Սա Մոնթեի մարտական մկրտությունն էր։ Այնտեղ հայախոս միջավայրում էլ դեռևս անգլախոս երիտասարդը, որ կատարելապես դիապետում էր մի քանի լեզուների, սկսեց հայերեն սովորել։ Ամիջապես երևում է, որ իր խոսքերը, իր ասած արդահայտած մտքերը իր անցից անչատ մտքեր չէին, այսինքն մենք կյանքում կարող ենք հանդիպել մարդկանց, որոնք խոսում են կաղապարների մասին, բայց դու զգում ես, կամ չես զգում, որ այդ մարդը ընդամենը խոսում է, բայց Մոնթեի բարակայում ուղղակի զգում է, որ ինչ ասում է, իր էությունը դա է, ինքը դրանով է ապրում, ինքը ուրիշ բանով չի ապրում, դա իր մոտ շատ հատկանշական մի կից էր, և դա գալիս էր իր այդ բարձրությունից, անմիջականությունից, այնպիսի մարդ էր, որ անձնական, սեփական, անձնական, նյութական ունեցվածքը իր համար բացարձակապես ոչ մի նշանակություն չուներ, կյանքը սիրելով հանդերձ իր այդ կյանքի հանդեպ իր սերը սեփական ունեցվածքի մեջ չէր պնդրում և չէր գտնում, այլ պնդրում և գտնում էր իր բայկարի գեղեցկության մեջ, այսինքն եթե բայկարը գեղեցիկ է, բարոյական է, ինքը դրանով էր հարստանում, այդ բարոյական հոգևոր արժեքով էր հարստանում ինքը և ոչ թե նյութական արժեքով, և տեսնում էր, որ գտնում էր, որ հաղթանակը մեր ժողովրդի այդ լայն իմաստով, մեծ իմաստով հաղթանակը, ոչ միայն պատերազմի դաշտում հաղթանակը, այդպիսի բարոյական արժեքներով է, որ մենք կկարողանանք հասնել այդ հաղթանակին։ Հազար 1980 թվականին Մոնթե Մելքոնյանը անդամակցեց Սփյուռքում ազատագրական պայքարի առավել գործուն կազմակերպական կառույցին՝ Հայաստանի ազատագրության հայ գաղտնի բանակին։ Հայ գաղտնի բանակի գործունեությունը Մոնթեի եռանդուն ջանքերի շնորհիվ դարձավ շատ ավելի հետևողական ու նպատակային։ Իդեպ, Մոնթեն, որ Պաղեստինի ինքնապաշտպանության գաղտնի զինավարժարաններում ռազմական հիմնավոր պատրաստություն էր անցել, վերափոխեց նաև կազմակերպության մարտավարությունը, հնարավորինս նվազեցնելով իրականացվող գործողությունների հասարակական վտանգավորության աստիճանը, խուսափելու համար անհարկի, պատահական ու անմեղ զոհերից։ 1981 թվականի նոյեմբերի 11-ին Մոնթեն առաջին անգամ ձերբակալվեց Ֆրանսիայի Օրլի օդանավակայանում կեղծ անձնագիր ունենալու մեղադրանքով։ Մեկ ամիս անց բանտից ազատ արձակվելով, Մոնթե Մելքոնյանը մեկնեց Լիբանան, որտեղ ներգրավեց իսրայելյան բանակի ներխուժման հետևանքով տեղի հայության պաշտպանության համար ձեռնարկվող միջոցառումներին։ Այդ ընթացքում նա, որ գաղափարապես անչափ հասունացել և փորձառություն էր ձեռք բերել, հեռացավ Հայաստանի ազատագրության հայ գաղտնի բանակից, քանի որ վերջնականապես հանգել էր այն համոզման, որ հայկական հարցի լուծման միակ ճանապարհը միասնական համաժողովրդական ճակատի ստեղծումն է։ Այդ նպատակով նա իր մի խումբ համախոհների հետ հիմնեց Հայաստանի ազատագրության հայ գաղտնի բանակ հեղափոխական շարժում կազմակերպությունը։ Շատ գործնական մարդ էր և ինքը բնադուր դաղանդ ուներ մարդական, ռազմական արվեստի նկատմամբ, բնական դաղանդ ուներ, բայց նրա համար ինքը, այսինքն, սոսկական մի զինվոր կամ հրամանադար, զինվորական հրամանադար չէ, այլ նաև այլ խորը գիտակցությամբ, խորը քաղաքական գիտակցությունից եկած բայկար էր մղում, այսինքն զինյալ բայկարը իր համար միջոց էր քաղաքական, ազգային, քաղաքական նպատակի հասնելու, այդ նպատակը իրագործելու։ Հետևաբար իրեն համար շատ կարևոր էր, թե զենքը ինչի համար է օգտագործվում, ինչ նպատակով է օգտագործվում, և զենքը նպատակ չէր, միջոց էր։ Հետևաբար ինքը երբ տեսնում էր, որ զենքի օգտագործումը շեղումներով է կատարվում, դա իր համար և նպատակային առումով, և բարոյական առումով անընդունելի է։
Եվ ինքը երևի թե ոչ թե երևի վստահաբար դրա որոշ շեղումներ երբ տեսավ, դրա դեմ ըմպոստացավ և վճվեց իր հավատացած ուղիով, բարոյական և ճիշտ քաղաքական ուղիով տանել պայքարը։ Դա էր, որ իրեն մղեց առանցին ուղի ընդրել։ Նոր կազմակերպության առաջնահերթ նպատակը հայ ազգային ազատագրական պայքարը պատմական Հայաստանի տարածք տեղափոխելն էր և այնտեղ դևական պայքար սկսել է։ 1985 թվականին Մոնթե Մելքոնյանը վերստին ձերբակալվեց Ֆրանսիայում և այս անգամ դատապարտվեց 4 տարվա ազատազրկման կեղծ անձնագիր և ապօրինի զենք կրելու մեղադրանքով։ Անասելի ծանր պայմաններում անցան բանտարկության տարիները։ Մոնթեի նկատմամբ բանտի ղեկավարությունը հատուկ վերահսկողություն էր սահմանել, նրան գրեթե իսպառ արգելվում էր գիրք կամ լրագիր ընթերցել և առավելևս գրել։ Սակայն երկարատև և համառ պայքարից հետո նա կարողացավ իրավունք նվաճել իրեն անհրաժեշտ գրականությունը ստանալու, նաև հոդվածներ, նամակներ և այլ նյութեր գրելու և դուրս առաքելու համար։ Դրանով իսկ Մոնթեի կյանքը թևակոխեց թեկուզ բանտային, անազատ, բայց և ստեղծագործական բուրըն շրջան։ Իր նյութերում, որոնք տպագրվում էին սփյուռքահայ մամուլում, նա զարգացնում էր ազգային ազատագրական պայքարի իր գաղափարները, արծարծում հայ ազգի կենսական շահերին առնչվող կարևորագույն հարցեր։ Այդ հարցերից առաջնայինը մեր հայրենիքի սահմանների ճշգրտման հարցն էր, որ ըստ Մոնթեի միմիայն մեր ժողովրդի իրավասությունն է, ոչ թե օտար որևէ տերության ղեկավարի։ Մենք կարիք չունենք, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահները մեզ հուշեն, թե որտեղ է մեր հայրենիքը։ Նույնիսկ եթե նրանք փորձեն դա անել, մենք մեր ավելի շահեկան տեսակետը չպետք է ստորադասենք նրանց տնտեսական, ռազմավարական կամ քաղաքական ծրագրերին։ Մոնթեն դեռևս բանտում էր, երբ սկսվեց 1988-ի արցախյան ազատագրական շարժումը։ Համազգային տենչանք և համազգային աղոթք, համազգային ընդվզում և համազգային պայքար, որի ալիքը տարածվեց աշխարհով մեկ, հասնելով աշխարհասփյուռ բոլոր հայերին։ Իբրև խոշոր անհատականություն, Մոնթեն հստակ գիտակցում էր իր առաքելությունը ազատագրական պայքարում և անվարան մղվում էր իր բյուրեղյա ներաշխարհն ու գաղափարախոսությունը, իր անսահման հայրենասիրությունն ու հաղթական ոգին ի սպաս դնելու այդ սուրբ գործին։ Երկար դեգերումներից հետո 1990-ի վերջին Մոնթե Մելքոնյանը արդեն քաղաքական ու մարտական հարուստ փորձառություն կոտակած վերջապես հասավ հայրենիք։ Եկել էր ոչ իր անուն ազգանունը անձնագրով, այլ կեղծ ասելով իռլանդական քաղաքացու անձնագրով էր եկել, Թիմոթի Մակ-Կորմիկ անուն ազգանունով, և նույնիսկ Հայաստանում այդ անձնագրով էր հանդես գալիս։ Սկզնական շրջանում ինքը աշխատում էր ազգային ակադեմիայում, նյութ էր պատրաստում Հայաստանի և դրացի երկրների հարաբերությունների, ներկայիրավիճակի մասին նյութ էր պատրաստում, բայց քանի որ արդեն արցախյան պայքարը մտնում էր պատերազմական փուլ, ինքը աշխատում էր ազգային ակադեմիայում, նյութ էր պատրաստում Հայաստանի և դրացի երկրների հարաբերությունների, ներկայիրավիճակի մասին նյութ էր պատրաստում, բայց քանի որ արդեն արցախյան պայքարը մտնում էր պատերազմական փուլ, ինքը լինելով հայ ժողովրդի պայքարի առաջամարտիկ, ըստ երևույթին չզբաղվեց այդ գիտական աշխատանքով և անմիջապես ներգրավեց անմիջական մարտական գործողություններին։ Արց
Արցախում բորբոքվում էր ազատագրական պայքարը, որը հակառակորդի պարտադրանքով հետզհետե վերածվում էր լայնածավալ, ծանր ու դաժան պատերազմ։ Մոնտրեն պատերազմի մեջ ներգրավեց անմիջապես, առանց այլևայլության և վերապահումների, երբ առաջին անգամ 1991-ի սեպտեմբերին այցելեց Արցախ Շահումյանի շրջան։ Ադրբեջանական ՕՄՈՆ-ի դեմ առաջին իսկ հաղթական մարտերում, երբ ազատագրվեցին Բուզլուխ, ապա նաև Էրքեջ ու Մանաշիտ գյուղերը, անմիջապես ի հայտ եկավ, որ հակամարտության գոտում հայտնվել էր հմուտ ու փորձառու մի զորական, ով կատարելապես տիրապետում էր ռազմական գործողությունների բոլոր նրբություններին, քաջատեղյակ էր բացառապես ամեն բանի, թե զինատեսակների ու զինտեխնիկայի և թե զորքի կազմակերպման ու մարտավարության հիմունքների վերաբերյալ։ Շահումյանում Մոնտեն մնաց շուրջ 3 ամիս, ինչը նրա համար ավելի քան բավարար էր տեղանքին ծանոթանալու, մարդկանց հետ շփվելու և իրավիճակին հարմարվելու համար։ Սա անչափ կարևոր էր, քանզի նա միակ սփյուռքահայն էր այդ շրջանում։ Նորմալ բան է, որ հայկա և իր հայրենիքը պաշտպանի, շատ նորմալ բան է։ Իրավունքն է բոլորին և նաև բարդականությունն է։ Եվ զարմանալին այն է, որ ավելի շատ հայրը չեն եկած նույնը ունելու, միայն ադ է զարմանալին, ոչ թե զարմանալի է, որ մեկը գուկա և գնե, այլ զարմանալին այն է, որ մեկը չներ, ինչ որ է շատ պիտի ուզենայի, որ թե Հայաստանի են ավելի մարդիկ կան, թե սպյուրք են, այսին ինչքան հայկա իսկական հայրենասերներ, իրենց դեղը այսօր, այսօր ընդրությամբ այս դեղը Արցախի մեջն է։ Շատ սահուն ու բնականոն, առանց վիրավորելու արդեն հեղինակություն վայելող խիզախ մարտիկների ու հրամանատարների ինքնասիրությունը, Մոնտեն իր ռազմական անվիճելի տաղանդի, հմտության ու փորձառության և որ պակաս կարևոր չէ անթերի բարոյական նկարագրի և վարկոբարքի շնորհիվ, Շահումյանը պաշտպանող ռազմիկների մեջ արագորեն դարձավ անվիճելի առաջատար, առաջնորդ։ Խորաթափանց հայացք, հոգևոր հզոր ներուժը իցույց դնող խելացի, փոքրինչ թախծոտ աչքեր լի կարոտով ու նվիրական երազով, սա էր Մոնտեն, հոգեկանի ու մտավորի մի անզուգական կատարելություն, ոգեղնության մշտահոր թախպյուր, որից ճարակող անպարտելի զորությունը ազատատենչ ոգին տարածվելով շուրջ բոլորը վարակում էին ամենքին։ Իրոք որ բացառիկ էր մտավոր ու հոգևոր անսպար հարստության, ուժի, կորովի ու արժանապատվության միասնությունը մեկ մարդու մեջ։ Բոլորը համակվում էին նրա նվիրական գաղափարներով, ձգտում կռվի բովում միմյանցից առաջ ընկնել, որևէ սխրանքով արժանանալ նրա դրվատանքին։ Նա ըստ արժանվույն շահել էր բոլորի սերն ու հարգանքը, արցախցու համար դառնալով հիրավի լեգենդար, պաշտելի կերպար, ճշմարտության, արդարության ու հաղթանակի խորհրդանիշ։ Հատկանշական է, որ բոլորը ընդունում էին նրա բացահայտ գերազանցությունը, ուստի և առաջնությունը կամովին զիջեցին նրան, գիտակցելով, որ այդ խիստ շահեկան է ամենքի և առաջին հերթին ընդհանուր գործի համար։ Այդպես ռազմիկ Մոնտե Մելքոնյանը դարձավ հրամանատար, ստանալով ավոմ ականունը, մնալով նույն պարզ ու առինքնող, նույն բարեհոգի ու սրտացավ հայ մարդը։ Իսկական անունս Մոնտե, Մոնտե Մելքոնյանս, ավո անուն, որ տեքրեցի, որ Շահումյան կացի 91 թվականին դագույն խորհրդային բանակարի վայրին, անցյալին սպյուրքի մեջ պայքարած եմ մեր ժողովրդի իրավունքներն համար, և այստեղ գտնվում նույն պատճառի համար, այսինքն այդ նույն պայքարի շարունակությունն է։ Ինչ որ իմ մասից չափանչվում ասելու, օքեյ, ով որ կճանչնա, կճանչնա։ Մոնտեն իմ հիշողության մեջ մնացել է որպես ամենից ազնվագույն մարդը իմ ճանաչածներից, իր գործին ամենից նվիրված մարդը։ Ես ողջիմ կյանքում իմ գործունեության ընթացքում չեմ հանդիպել որևէ մեկին, որը այդքան նվիրված լիներ գաղափարին,
դրա հետ միաժամանակ լիներ այդքան ազնիվ, ազնուրաց, մեծ ավանդ ունի Արցախի ազգային ազատագրական պայքարում, ոչ միայն որպես հրամանատար, որպես զինվորական մարդ, այլ որպես հայ, որպես մարդ, որը իր կենդանության օրոք առասպել էր դարձել, ինչպես մարդ ունի շրջանում, ես էլ ամբողջ Արցախում։ Մնան դեպս մոնտեն գիտեր, թե ինչի համար էր պայքարում, և նա համոզված էր, որ անկախ նրանից կզոհվի, թե կմնա կենդանի, նա այնքան էլ մեզ նշանակություն չունի իր անձի համար։ Իր ապշելու քաջությունը այնքան չէր զարմացնում, որ կա իր ապշելու ազնվությունը։ Ու քաջության ազնվության այդ խառնուրդով ինքը դարավ մեր ազատագրական պայքարի ամենա փայլուն, ամենա վեհ ոչ էլ գործիչներից մեկը։ Իր կողքին շատ բնորոշիչներ կարելի է շարել։ Անձնուրաց հերոս, ֆանատիկոս, ասել է Վազգեն Սարգսյանը, բայց Մոնթեի անձը բնորոշող ամենաուժեղ, ցայտուն երանգը ազնվություններ։ Պատերազմի մեջ, թե պատերազմից դեսը, ինձ հայտնի հրամանատարները իշխում են ու իշխել են կամքով, ուժով, բռնությամբ, սիստեմի ատամնանիվներով և այլն։ Մոնթեն ենթարկեցրեց, իշխեց իր բանակը ազնվությամբ։ Պատկերացրեք 35-40 տարեկան Ֆիդայի, զինվոր, մեծ ինտելեկտի տեր զորավար, Էքզյուպերի փոքրիկ իշխանի ազնվությամբ ու պարզությամբ։ Այս կերպարի դեմ խաղ չկա, սա իր ետևից բանակներ կարող է տանել։ Давай, давай, ուժեղ։ Շատ ղանեն տանկերների։ Կխվեր եք։ Ամիտը ես դուր եք։ Ասեմ քնում, ադամը սոխը սար, արդեն առաջ է գնում։ Այո։ Ելը տանկը պատրաստողալա։ Քվեր եք քնում, ներելա փախչում, նույն տանկը տեսնումս։ Նոր հրամանատարի համբավը արագորեն, ինչպես միայն պատերազմական գոտում է լինում, տարածվեց ոչ միայն հայ ռազմիկների ու տեղի ազգավնակչության, այլև թշնամու զորքերում։ Չանցած մի քանի ամիս, 1992 թվականի փետրվարին, Մոնթե Մելքոնյանը նշանակվեց Մարտունու պաշտպանական շրջանի զորքերի շտաբի պետ, ապա հրամանատար։ Մարտունին պատահական չէր ընտրված,
այն Արցախի առավել թույլ պաշտպանված եւ խոցելի շրջանն էր եւ Մոնթեի նշանակումով Արցախի ռազմական ղեկավարությունը հույս ուներ ամրացնել Արցախի այդ արևելյան դարպասը։ Ասել որ Մոնթեն լիովին արդարացրեց այդ հույսերը կնշանակի գրեթե ոչինչ չասել, քանի որ Մոնթեի անխոնջ ու երանդուն աշխատանքի, կազմակերպչական խելամիտ քայլերի եւ խստապահանջության շնորհիվ Արցախի այդ առավել անպաշտպան շրջանը կարճ ժամանակում ամբողջությամբ վերածվեց պաշտպանական ամուր ու բազմաշերտ գոտու։ Իհարկե, նշանակելով Մարտունու պաշտպանական շրջանի հրամանատար, տեղի ջոկատների հրամանատարները սկզբնական շրջանում չէին ընկալում որպես իրեն հրամանատար, բայց ինքը իր ծառայությունով ապացուցեց, որ ինքն է հրամանատարը եւ ինքը կարա ղեկավարի։ Եվ չափազանցած հրաշ չեմ ասի, որ Մարտունու պաշտպանական շրջանը միակ շրջանը, որ պատերազմի սկզբի օրվանից մինչև վերջին օրը ոչ մի թիս հող հետ չտվել, Մարտունու շրջանի ոչ մի գյուղ հակառակորդը չի կարողացել մտնել, Մարտունու պաշտպանական շրջանը միշտ ազատագրել է տարածքները։ Առաջին անգամ հանդիպումս որ եղավ Մոնթեյիտ, ես դեռևս խորհրդային բանակի սպայի մարտական գործողությունների մեկի ընթացքում հանդիպեցի իրեն եւ ինքը սկսեց ցուցումներ տալ։ Ես մի մոմենտ զարմացա, ասի դուք ովքեր եք, ով եք որ ես ցուցումներ եք տալիս։ Հետո բախտ վիճակվեց այդ գիշերը միասին մնալ իրար հետ Հենակետում։ Եվ ես հնարավորինս տեսա այդ Մարտունի ուղղվածությունը ազգին եւ իր ժողովրդին։ Ընդհանուր առմամբ ինքը ծառայության ընթացքում միշտ եղել է զինվորի կողքին, մի զինվորի հետ վերին աշճանի պարտկեշ մարդ էր, հայրենասեր ու գրագետ մարդ էր։ Մարդամոտ էր, թե երեխայի հետ, երեխայի հետ երեխայ էր, մեծից զինվորականի հետ զինվորական, հարկ եղած դեպքում շատ կոշտ եւ պահաշկոտ, բայց ու միայն ու միայն արդարացի։ Չկա մի զինծառայող, մի մարդ, որը Մոնթեի կողմից պատժված լինի եւ ինքը ափսոսի, որ կամ վատ զգա, որ Մոնթեն իրեն պարջել է, որովհետեւ նա միայն ու միայն պարժում է սխալի համար եւ հանուն հայրենիքի։ Մոնթեին, որ կտրականապես դեմ էր բացահայտ պատերազմում տարանջատ գործող ինքնապաշտպանական ջոկատներով ֆիդայական պայքար մղելու մարտավարությանը, շուտով հաջողվեց միավորել այդ ջոկատները եւ ստեղծել մեկ կենտրոնից ղեկավարվող բանակային կանոնավոր կառույց՝ բարձր կարգապահությամբ եւ բոլոր ստորաբաժանումների սերտ համագործակցությամբ։ Սա ինչ խոսք դյուրին գործ չէր։ Այսօր մեր պայքարը հասած այն նոր հանգրվանի մը, որ այլևս բան ֆեդայական գրիվ չի բավեր, այլ ուղագի քանակ պետք է կազմվի, եւ այս հողերը բահելու համար այդ քանակի, այդ իսկական զորքի ուժի պետք ունի։ Ուրեմն Հայաստանի դիմացը ադիգա հիմնական խնդիրն է հիմա, ուժեղ քանակի ստեղծումը։ Առաջնահերթ խնդիր էր նաև սպառազինության հայթայթումը, ինչը իրականացվում էր բոլոր հնարավոր ճանապարներով։ Դրանցից մեկը, որքան էլ զարմանալի է, ռազմավարն էր։ Մարտական գործողությունների ընթացքում թշնամուտ զենքի ու զինտեխնիկայի արգրավումը։ Մոնթեն իր զինվորներին նույնիսկ հրահանգել էր հնարավորինս անվնաս գրավել տանկերն ու զրահամեքենաները, որպիսի հետագայում օգտագործման համար պիտանի լինի։ Ուշագրավ է, որ Մարտունու պաշտպանական շրջանի տանկերի, զրահամեքենաների հեռահար հրետանու գիրակշռող մասը թշնամուց վերցված ռազմավար էր։ Մոնթեի մարտավարության այս եղանակը շուտով հանրահայտ դարձավ եւ անգամ սրամտելու առիթ էր տալիս։ Ինքը Մոնթեն էլ սիրում էր այս շրջանի տանկերի, զրահամեքենաների հեռահար հրետանու գիրակշռող մասը թշնամուց վերցված ռազմավար էր։ Մոնթեի մարտավարության այս եղանակը շուտով հանրահայտ դարձավ եւ անգամ սրամտելու առիթ էր տալիս։ Ինքը Մոնթեն էլ սիրում էր սրամտել։ Էլչիբեյը շատ լավ նախագահ է, ժամանակին կնծայի տանկեր, երբ որ մենք շատ պետք ունենք, շատ։ Միայն երեք, մեկ տանկ վերցուցինք, մեկ տանկ խպեցինք,
4 հատ տնտանով վերցրենք, 2 հատ 100 մմ անոց և 2 հատ 76 մմ անոց, 2 հատ ZU-2 հագողոտային զենքեր, 1 հատ ZPU հագողոտային զենք, 6 հատ 82 մմ անոց ագանանետ, 1 հատ դեշեկը, 48 հատ AK-74, 2 հատ PKT, ուրիշ ինչ գրավեցինք, և նաև մորցած եմ մի քանի ադալ գտոր։ Մոնթե հրամանատարը, սակայն, առավել կարևորում էր իր ռազմիկների բարոյակամային պատրաստությունը։ Ինքը Մոնթեն հիրավի օժտված էր մարդկային բոլոր առաքինություններով։ Նրա ոգեղեն զորության հիմնական ակունքը իր անթերի, կատարյալ բարոյականն էր։ Այդ բացառիկ անհատը ապրում և գործում էր սոսկ բարոյական բարձր արժեքների թելադրանքով։ Այդ արժեքներով էլ Մոնթե հրամանատարը դաստիարակում էր իր զինվորներին, համարելով, որ վատ զինվոր չի լինում, այլ լինում են ոչ բանիմաց, անփույթ ու անպատասխանատու հրամանատարներ։ Մեր ջոգատը, մեծ սխալ գադարեց, իրենք կացին ու որ պետ չունեին երթալու վիլիսով և այդ ագանի վրայով անձան, մեկ դղա իր ոտկը գործնցուց, մյուս երեք հոգի վիրավորվեցան, իմ ջոգատը ատիկա, իմ ամենը մտերիմ ընգետներ, բայց եվ որ սխալ գրեն կպատ չվին, և մենք պատ չեցինք, Նրա սահմանած կարգապահական և վարժական անբեկանելի կանոնները հավասարապես վերաբերվում էին և իրեն։ Նա ջոկատի ոչ միայն հրամանատարն էր, այլև լավագույն զինվորը, որ օրինակ էր այլոց համար։ Հավես միամիտ էր երեխայի չապ։ Անարդարություններին վերաբերում էր շատ կսկիցով, սրտանց, սկզբունքային էր և անմիջական էր շատ։ Գիտեր ուղի խոսել, հիշում եմ մի անգամ, երբ քանել հեշտ չէր մարտունու շրջանի համար, գիշեր զանգ արեց և ասեց, Սերժի, գիտես մարտունեցիները, ավելի ճիշտ ճարտարեցիները դիրք չեն գնում, դիրքում մարդ չկա, ասիմ ինչու չեն գնում, ովհետև էշ են, ասիմ որ դիրքում մարդ չկա, ինչու ադրբեջանցիները չեն գալիս այդ դիրքերը գրավում, որովհետև անոնք մեզնան ալեշ են։ Մի անգամ ասեց, զարմանում եմ, ասեց, երբ բոլոր զինվորները ամեն մեկը մեկ փամփուշտ ունի իր կրծքին պահած, մեկ ձեռնարումբ ունի հետը պահած, չեմ հասկանում ինչու են մեկ փամփուշտ վերցնում, ես բացադրի իրեն ասեցի, որ գիտես ինչ, շատ նորմալ բան է, հիմա պատերազմ է և հնարավոր է, որ շրջապատման մեջ ընկնես, և չես ուզի, որ կենթանի ընկնես ադրբեջանցիների ձեռքը, ավելի լավ է վերջ տաս քո կյանքին, և պրծավ գնաց, ինքը շատ լուրջ ձևով ասեց, որ այդպես մտածելը շատ սխալ է, սխալ ինչի համար, ասեց, որ այդ մեկ փամփուշտով դու պետք է սպանես մեկ թշնամի, և ինչու կես սպանես, բայց ասի, եթե ընկնում ես թշնամու ձեռքը, բան ինչ ասես անում են, վերջը, ինչ սադիստություն, տարբեր ուրիշ բաներ անում են, հիմա մի թուրք սպանես, ինչ կփոխվի դրանով, մի փամփուշտով, ինքը ասես, չէ, եթե մեկ հոգի սպանում ես, քո, այսինքն, աշխատանքը մեկ հոգով ավելի հեշտ է լինում, և եթե մեռնելու ես վերջին հաշվով, դու ես քեզ սպանում, կամ ադրբեջանցիները ինչ տարբերություն, գնդագով մեռար, թե ինչպես մեռար, եթե մեռնելու ես, ինչ տարբերություն, այսինքն նա այդպես պատրաստված էր և ամբողջ իր հոգեպես և ամեն ձևով պատրաստված էր այդ պայքարին, նրա համար շատ մեծ նշանակություն ուներ, որ 1 մմ ես ասում եմ, 1 քայլ այդ պայքարում առաջ գնալը իր համար նշանակություն ուներ, երկրորդական հարցեր ասեցինք չուներ, եթե քայլելուց, հիմա կռվի դաշտում բան քայլելուց, փամփուշտ էր հանդիպում, բան էր լինում, եթե նույնիսկ մեկ փամփուշտ հանդիպում էր, գրբանն էր դնում և բերում էր
մեր պահեստը, զինանոցը տալիս էր պատասխանատուին, աս մեր գրին մեկ պամպուշտ, ակա 74-ի մեկ պամպուշտ հանձնեցին կոմոտ գրի։ Զարմանալի էր, որովհետև լինում են գյուղեր, 1 միլիոն պամպուշտ ենք մենք, ասենք, վերցնում ադրբեջանցիներից, բայց այդ 1 միլիոնին հավասար, ինքը մեկ պամպուշտն էլ ասում էր գրանցեք, երկրորդական բան իր համար նշանակություն չուներ, հատկապես պատերազմի դաշտում։ Նրա առինքնող էությունը, անդիմադրելի ձգողական ուժը մեկին գրավում էր իր անսահման, անչափելի հայրենասիրությամբ, մյուսին կուր տրամաբանությամբ և իր դավանած գաղափարների վերությամբ, այլոց իր ազնիվ, պատվախնդիր ասպետական էությամբ։ Այդպիսով նրան հաջողվում էր մեկ ջոկատում միավորել և դաստիարակել ուժեղ կամքի դեր, արիասիրտ և հայրենասեր մարդիկների հավատ ու վստահություն ներշնչել բոլորին, դրանով իսկ տասնապատկելով նրանց ուժերը։ Ասվածի վառ վկայությունն այն է, որ 1992 թվականի ամռանը, երբ հակառակորդը զրահատեխնիկայի և օդուժի աջակցությամբ լայնածավալ հարձակման անցնելով գրավել էր Շահումյանն ու Մարտակերտի շրջանի մեծ մասը և արդեն սպառնում էր անգամ Ստեփանակերտին, Մարտունին, Արցախի ամենապաշտպանված շրջաններ, որն այդպես էլ անխոցելի մնաց թշնամու հարվածների համար։ Կարմիր շուկա, ճարտար, Մաչկալաշեն գյուղերի շրջանում ծավալված կատաղի մարտերում Մոնթեի ռազմիկները արժանի հակահարված տվեցին թշնամու թվականակով և սպառազինությամբ անհամեմատ գերազանցող ուժերին և խոշոր կորուստներ պատճառելով նրանց ստիպեցին նահանջել։ Մարտունի շրջանի 4 կոմերու վրա, ամբողջ ճագարի վրա հարձակեցան և մեծ հարվածներ գերան։ Մեկ օրվա մեջ Մաչկալաշենի ճագարի վրա 10 տանկ խփեցինք, 2 BMP, ահագին մարտ, ոտ 120 զոդվին այդ երկորվա գրիվի մեջ, իրենց Ֆիզլու շրջանի հրամանատարի դեղագալը մերավ, այսինքն շատ վնաս տվենք, հետո Գյուլաբլուի գոմերը, 6 տանկ, 3 BMP, 1 BRDM խփեցինք, 2 տանկերը հետո վերցուցենք, այսինքն ահագին վնաս ունեցան։ Սեպտեմբերի սկզբին Մոնթեի գլխավորած զորքերին նոր փորձություն էր սպասվում։ Աղդամի շրջանի Աբդալ և Գյուլաբլի հենակետերից թշնամի նախ ուժեղ հրետակոծության ենթարկեց Ավդուր, Հացի և Նորշեն գյուղերի պաշտպանական դիրքերը, ապա անցավ հարձակման։ Սակայն հայ ռազմիկները ոչ միայն հաջողությամբ դիմագրավեցին թշնամու բոլոր գրոհները, այլև հաջորդ հարավության հակահարցական անցնելով վերջնականապես լռեցրին այդ մահասփյուռ կրակակետերը, որտեղից ամեն օր հրետակոծվում էր Ստեփանակերտը։ Մոտ 1 ամիս առաջ, սեպտեմբեր 4-ին, Աբդալ Գյուլաբլու ավմտանք, այն դեղերը ազատեցինք, և հիմա այն որոշ գյուղերը հանգիստ են, առաջ իրենք միշտ անընդհատ ռումբակոծման տակ էին, շատ զոհեր դվին այն դեղերը, գյուղերը գրեթե 2 Ավդուր և Նորշեն գյուղերը գրեթե ամբողջովին քանդվեցան, բայց հիմա հանգիստ են, գուզենք վերասարքել, հիմա այստեղ նոր գրավեցինք, հակահարձակումը կսպասենք որ անոր ալչարտենք, իրենց աս վերջին մեկ ամսվա ընթացքին անընդհատ հարձակած են այստեղի վրա և ամեն անգամ գրծած ենք չարտնել իրենց, թե իրենց տեխնիկային, թե մարդկային ուժին չարտնած ենք։ Հետագա օրերին թշնամին բազմիցս փորձեց կորցրածը ետ բերել, բայց ապարծում։ Եվ այստեղ ահա Մոնթեն վճռեց, որ ժամանակն է կտրուկ փոխել իր զորքերի մարտավարությունը, պաշտպանական մարտերից անցնել հարձակողական գործողությունների, իր կամքը թելադրել հակառակորդին։ Սեպտեմբեր 24-ին նորեն հարձակեցան նույն ուղղության վրա, և այն օրը ամենը մեծ չարտրինք, 6 տանկ խփեցինք, 3 BMP, 1 BRDM, և ադիկը շատ առաք եղավ, իրենք գմտնեն գոր, մեր տանկեր այդ գնումի ետեղ ունեցավ, գմտնեն ու սկսան, ամեն տանկ իչմը տարբեր թիրկ բնազեն, մեր բի, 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 բի,
Ասան կբայտին գորը։ Հոկտեմբերի 2-ին Մոնթեի գլխավորությամբ մանրակրկիտ մշակված եւ խնամքով նախապատրաստված հարձակողական գործողության շնորհիվ հայ ռազմիկները գրավեցին Ամիրանլար, Ուրապատկինո, Նուղանլու գյուղերում տեղակայված հնակետերը, ոչնչացնելով թշնամու տասնյակ զինվորների։ Զգալիթի վեր կազմում նաև ռազմավարը։ Մոնթեն, սակայն, առավել կարևորում էր այս հաղթանակի բարոյե հոգեբանական բարերարազդեցությունը Արցախի տարբեր ճակատներում մարտնչող ռազմիկների վրա։ Հոգեբանական իմաստով նորեն կարևոր է կամաշրջանի ժողովրդի և մանավանդ մեր զինվորները ավելի քան երբեք ինքնվստահ են, գրիվի փորձառություն ունեն, այս վերջին ամիսներում շատ բան շահած են այդ իմաստով և ավելի քան երբեք ուժեղ ենք, տեխնիկա կրաված ենք, թանգեր, մանավանդ թանգեր, բազմաթիվ, այսինքն լավ է, գուսամ, որ գազդեին նաև ամբողջ Արցախի հոգեբանության վրա և ամբողջ հայերու հոգեբանության վրա, որպեսզի գիտնամ, որ եթե ուժեղ մնան իրենց ցիրկի վրա, եթե գրվին և հետո խրամատավորվին և խրամատի մեջ մնան, ոչ մի մարդակերտի պես գրվին առաջ երթան, հետո ամեն մեկը ասի մեր կորձը վերջացավ, երթան կոր կամ մեր ասի ինչ ընկերը մահացավ, բերի երթանք իր թաղման և ցիրկերը գցկեն երթան, այսանք աբուշություններու պատճառով մեծ գորուսներ տված ենք, մեր հայրենիքի կարևոր մեկ մասն ալ տված ենք այդ Շահումյան մարտակեր եւ այն։ Գուսամ, որ բոլորին վրա ազդեի մեր հաղթանակը եւ մեր աշխատելու ցեղը, այսինքն գրվիլ, առաջ երթալ, խրամատավորվիլ, բահել, հակահարձակում ընդունիլ, անորալ չարտել ու վերջ։ Մարտունու մերձակա գրակագետերի լրացումը ի սպառ վերջ տվեց ամենօրյա մահասփյուռ հրետակոծություններին։ Դրա շնորհիվ կանոնավորվեց շրջանի բնակչության կյանքն ու կենցաղը։ Վերաբացվեցին դպրոցներն ու մյուս հաստատությունները։ Մարտունեցին վերջապես հնարավորություն ստացավ ապրելու բնականոն կյանքով, ինչից զրկված էր վերջին տարիներին։ Նուր մուտեք, յալլա, վերսուր, Երևան չի կազդակ, Սեդան պերան։ Երան, իտկեր, պար ես ես, ինչ ես ես, լավ ես։ Լավ, վերջսուր, ինչ կա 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 Այսինքն շարլավոր եկան, դես արջկատ կյասիք է։ Երեք վահաշողություններում ասում ասեցինք։ Արջյուր և երեք, և անցյալամիս և անգի առաջը, ասեմ մեկ սանտիմետր չենք տված։ Այս ամենը իրավամբ կապվում էր Մոնթեի անվան հետ։ Նա համընդհանուր ճանաչում ձեռք բերեց ոչ միայն իր վարած հաղթական մարտերով, այլև շրջանի բնակչության մեջ տիրող հուսահատ վիճակը, պարտվողական տրամադրվածությունը հաղթահարելու և պայքարի ոգին ներշնչելու բացառիկ ունակությամբ։ Այդ անզուգական անհատի հեղինակությունը աճում էր առանց չափազանցության ժամ առ ժամ։ Գիտեք ինչ է հարցը, աշխարհի մեջ կարգաբարության բագասը կա, գազմագերվածության բագասը կա, և այդ բագասները վերջացնելու համար, այսինքն այդ գտնյած լուծումներ բերելու համար եկած են մարդիկ, Ալլահ Հայաստանին, Ալլահ սփյուռքին, և մենք եկած ենք ուրեմն միայն օգնելու համար և պաշտպանելու համար այստեղ իբրև մեր հայրենիքի մեկ մաս, այսինքն ինչքան ծեզի է այս մարդունի քաղաք և մարդունի շրջանը, նույնքան մեզի է։ Մենք ամեն մեկ հայ աշխարհի մեջ իրավունք ունի մարդունու մեջ լալու, մարդունու մեջ ցայն ունենալու, մարդունու մեջ աշխատելու և պաշտպանելու, ամեն մեկ հայ։ Աս ինչու ամերիկայեն եկերը ազդեղ մեզի պիտի ասեի, թե ինչ պետք է լա, ինչ պետք է լա, հայաստանցիները ինչու կխառնվին այս ինչ հարդ լա, ինչ պետք է լա, հայաստանցիները ինչու կխառնվին այս ինչ հարցի մեջ, կամ այն ինչ հարցի մեջ, թող երթան իրենց, որ մենք գիտենք, թե մենք ինչ պինենք մարդունու մեջ և այլն։ Այս տեսակ խոսքեր եղած են մեզ հանդեպ։ Հիմա դվակը պարզապես կուզեն, և մեկ անգամ չէ, որ եղավ այս խոսակցությունը, մեկ անգամ չէ։
եւ դղակը այլևս կուզեն քիտնալ։ Դուք գուզեք որ իրենք որ մենք ամենից ազդեղը լանք կամ ոչ։ Դուք պետք է քեզ կամ ոչ։ Բոլոր մարդուն ու մայրերին որ պետք է կարգապահության հարցը ամբողջովին լինի ավո եղբոր ձեռին։ Որ պետք է մեր երեխաները ռազմանի առաջ Եթե, եթե դուք իսկես համաձայն եք, որ մենք այս գործը ենք, ուրեմն շատ ուրախ ենք, շատ ուրախ ենք, եթե եթե այդ բանը գիտնակ ամեն մարդնալ, իր գործը գնե և գմնա։ Բայց, այդ համաձայնությունը միայն բանավոր թող չլա, գործնական պետք է լա։ Իր մարտիկների ու նաև շրջանի ողջ բնակչության մեջ նրա ունեցած անսահման հեղինակությանը կնախանձեին բոլոր նշանավոր զորավարները։ Մարտունեցու համար ավոն ուժեր եւ հպարտություն։ Ավոն կանքեր ու կորով։ Ավոն հույսեր ու ապավեն։ Ավոն խիղճեր։ Ավոն միտքեր։ Ավոն ոգի էր եւ վերջապես հաղթանակ էր ավոն։ Անվերապահ հաղթանակ։ Միջև բանակի կազմավորումը ավոն մնում էր մեր տանը։ Ես էլ ինչպես իմ երեխային էի ընդունում, իրան էլ ինպես, մայրաբար, քնքուշ, չէր սիրում ինքը շքեղ հագնվել, միշտ պատրոտված շորեր էր լինում, կարկատանները բերում էր, ասում է, կկարկատե շորերը, ավո ինչի ու նորը չկա հագնես։ Ոչինչ ասում է նորերը թող դիրքերի տղերքը հագնեն, ինձ համար կարկատածը բավական է։ Ուտելիքների սիրում էր մածունու, ինչ ուտում էր մածունով էր ուտում, թե էր խմում առավոտները, այն գթալը գցում էր ջրի մեջ, ասում ու շաքարավազի մեջ թաթախում, ասում ավո էդ ինչ ես անում, ասում է բավական է, դրանից ավել չի հասնում, ոչ բոլորն էլ այդպես պիտի օգտվեն։ Ու այդպես շատ հանգիստ, համեստ, իրան շատ գովելը չէր սիրում, ժողովուրդն էլ ինքան էին հարմարվել իրեն, ինքան էին ընդունում, որ ասում են ավոյի մազը չծրվի, աղոթում էին, որ ավոյի մազը չծրվի։ Ժողովուրդը ինքան էին հավատով, որ գրադը խփում էր, ասում են տեսնես ավոն էստեղ, ոնց որ ավոն էստեղ լինի, գրադը իրաց չի վնասիլի, ինքան հավատով էին լցված դեպի իրեն։ Մի գիշեր անընդհատ խփում էին մարդունու վրա, ժողովուրդը խոճապի է մատնվել ու առավոտյան երեխաները, որոնք մեքենայով, որոնք ոտքով ուզում են անպայման դուրս հանել տերիտորիայից, ասի ավո ախր բոլորը գնում են, մեր երեխեքն էլ բոլորը էստեղ են, բա մենք ինչ անենք։ Ասում շատ վատ ժղայնացավ, ինչի են գնում, ուր են գնում, ախր զինվորի մայրը, քույրը, կինը, երեխան որ չլինի, զինվորը ոնց կարա կռվի, ում համար պիտի կռվի, շատ ժղայնացավ, բարձրանում է մեքենան, ինչ ձեռքը պատահում արկցում, արցած ուր եք գնում, ինչի եք գնում, ու պոստեր էր դրել, որ իր շրջանից ոչ մեկին բաց չթողնել, ու այդպես էլ կանխել է հոսքը դեպի ուրիշ տեղեր։ Իր կենդանության օրոք արդեն իսկ լեգենդ էր ավոն, Մոնթե Մելքոնյան զորավարը և անհատը։ Այս ջերմ վերաբերմունքը ինչ խոսք ավելի էր զորացնում այդ զորեղ մարդուն։ Այսուհանդերձ նա հավատարիմ իր սկզբունքներին ցանկանում էր իր նկատմամբ բնակչությամբ սերն ու հարգանքը ևս իսպաս դնել ազատագրական պայքարին։ Ավելին, Մոնթեն առանց խտրականության ողջ աշխարհասփյուր հայությանը կոչ է անում մասնակցել արցախյան համաժողովրդական պայքարին, միասին կրել պատերազմի դժվարություններն ու դառնությունները։ Պետք է հիմա մեր ամբողջ ուժը դնենք աս գործի մեջ, հաղթենք ու վերջ։ Խաղաղություն բիլա միայն մեր հաղթանակով, անկարելի է խաղաղություն տեսնել առանց մեր հաղթանակի, իրավունք չունենք ծաղողելու, չեն կնար ծաղողելու, իբրի ընենք։ Ինչքան դժվար է Հայաստանի տնտեսական վիճակ, լավ հասկացանք դժվարությունները եւ այլ, բայց պատրաստ մնալ այդպես է, պատրաստ միայն դժվարություն է, պատրաստ մնալ հաճելի բան չէ, եթե մարդիկ մտածենք, որ իրենց բարձ կյանքը կգրնան շարունակել եւ նույն ադեն պատրաստ մտանել, ուրեմն շատ
աբուշ են, բիրի հասկնան, որ բիրի զողվենք, բիրի լավ չուտենք, բիրի լավ չի հակնենք, բիրի թբրոց չեր տանք, բիրի այս ամեն պաները չմորնանք, մեր ամպոշ ուժը թնենք ռազմական կործի մեջ, հաղթենք ու հետո պլորիս համար ավի լավ գլավ, պլորիս համար։ Մունթեի ղեկավարած զորախումբը հաղթական մարտերի բովում վերածվել էր մի կուր, կարգապահ ու մարտունակ կառույցի, որն ի զորու էր կատարելու ցանկացած, թեկուզև ամենաբարդ առաջադրանքը դիմագրավելու թշնամու բոլոր ոտնձգությունները։ Զորախումբն աչքի էր ընկնում թե իր խստագույն կարգապահությամբ, և թե անդամների ջերմ, մտերմիկ փոխհարաբերություններով, զինվորների ու հրամանատարների փոխադարձ վստահությամբ ու անսահման հավատով։ Մարտիկների մեջ տիրող այս բացառիկ համախմբումն ու միականությունը մարտի դաշտում վերածվում էր փայլուն հաղթանակների։ Անչուշտ էր շատ ունինք ենելիք, մինչև որ մեր ժողովրդի իրավունքները գարնանք իսկապես ավահովել, մինչև որ պիտի գարնանք ասել, որ հաղթած ենք, որ այլևս պայմաններ կան խաղաղության համար, շատ շատ երկար է ճանապարհատոր համար, և պետք չէ մտածենք, որ մեր վերջին հաջողությունները վերջնական հաջողություններ են, պիտի ուժեղ գրվենք դեր, պիտի հուպ տանք, որ վերջնական լան, ոչ թե ասանք ուրախ լանք մեր հաջողություններով, և թույլանանք, և արի տանք ճշտամուն, որ նորին պանը։ Այսինքն բոլոր հայերը պետք իմանան, որ հիմա հուպ տալու ժամանակն է, հիմա ալավլի աշխատելու, ալավլի գրվելու ժամանակն է։ Ես այն տեսակ մեկը չեմ, որ հաղթանակը մերն է ասան ան, որ ինքնապերապար անպայման մենք պիտի հաղթենք, չէ, ապական երկու ծևի կրնա ալավ, եթե մենք թույլ ըլանք, կրանք պարտվիլ, իսկ եթե մենք ուժեղ ըլանք, գրվենք, քիտագից ըլանք, իմանանք պետք է անպայման մինչև վերջ հուպ տանք, պետք է հաղթենք, ուրեմն այնադեն շատ փայլուն գլա այստեղի ապական, գազադակրենք այստեղ ինչ-որ պատմական օրեն մերն է, ադեկը գվերցնենք, մեր թշնամուն գբարդատրենք այդ պանը, և վերջի վերջո պլորի համար ավելի լավ, նույնիսկ ազերի, ազերբայջանի ժողովրդի համար ավելի լավ գլա, որ պատմական իղողություններ ու թիմաց կան, և ընդունին, և հաղողություն միայն այն ձևով պիտի գարնանք հաստատել մեր երկու երկրներու միջև, և հաղողություն ավելի լավ է պլորի համար, իրենց համար, իրենց երիտասարդները կխաբվին, որ զորով գուարգեն թիրք, զորով գուարգեն գրվի, որպեսի զոհվին, հազարավոր ազները մերած են, մեր շուշանի մեջ ավելի քան 10 անգամ ավելի ազրի մերած է, քան հայ ազգրիվի մեջ, իրենք շատ անգազմագերբ, ոչ մտածված ռազմական գործողություններ կպատրաստեն, իրենց երիտասարդները գուարգեն ըստ փաստ տաշերի մեջ մեծականակ, որպեսի մեր տղակը չարտեն իրենց, և ասիկա հարց մնե, որ Ադրբեջանի ժողովուրդը պետք է տնե իրենց ղեկավարության, որ ինչ է ազգրիվը, ինչ կնեն, ինչու իրենց երիտասարդության կյանքին համար ասկան բան չունին, հարկանք չունին, աս պատրաստմը իրենց ղեկավարությունը քաղաքական խաղեր կխաղա, ժողովրդին աչքերը կփակե, որպեսզի Ադրբեջանի փուն հարցերը անտեսեն, տնտեսական և այլն, և գուսամ, որ Ադրբեջանի ժողովուրդը երկար չի խաբվի։ Ավոյի մարտիկները հայտնվում էին ճակատային գծի այն հատվածներում, որտեղ վիճակն առանձնապես ծանր էր, որտեղ անհրաժեշտ էր փոքրաթիվ ուժերով հուշկու հարված հասցնել թշնամուն, գլխատել նրա գերակշիռ ուժերը, բաժան-բաժան անել դրանք և ապա ջախջախել։ Այսպես 1993 թվականի սկզբին, երբ իրավիճակը կտրուկ սրվել էր Մարտակերտի շրջանում, Մարտունու զորախմբից միջոկատ իսկույն փոխօգնության հասավ Մարտակերտի պաշտպանական ուժերի։ Մոնթեի մարտիկները ոչ միայն օգնեցին կասեցնել թշնամու հարձակումը, այլև հակահարձակման անցնելով զգալիորեն առաջացան ճակատային գծի ողաս չլդրան սրխավենթ հատվածում։ Մարտ ամսին Մոնթեի գլխավորած ջոկատը Մարտակերտի պաշտպանական շրջանի ռազմիկների համագործակցությամբ, լրացնելով Մանիկլյուի կրակակետը, ազատագրեց հայկական Գյուլաթաղ և Ջանյաթաղ բնակավայրերը և ընդհուպ մերձեցավ Մարտակերտ շրջկենտրոնը։
Մարտի 21-ին հայկական ջոկատները Մոնթեի հմուտ ղեկավարությամբ մեկ հարվածով գրավեցին տարածքի վրա իշխող եւ ռազմավարական կարևոր նշանակություն ունեցող Պուշկենյալ բարձունքը։ Զավանը ճակելեր։ Զորակարա։ Զաճորակ կսալ դու եք մի հատ ընդդեղ իրան։ Ուտանկելը։ Ուժը տանկերա յոլը։ Վերյալում է։ Մեր բեմ պերկուկին խպեցին, ստապոգնություն։ Ստապոգնություն ենք այնչ ստեղ։ Մարդ ինչ որ ինքը կա, իրա դիմացինի մասին հենց տենց էլ մտածմա։ Ես հիշմ է, որ ավոն խոսումա 130-ի հետ, նախարի հետ, ասմա իմ տղարքս սաղ գմերնին, Պուշկենյալ վարձունքը նորից ազերներ եք վերցնեն։ Ուրեմն ինքը չէր մտածում, որ մենք կարող ենք նահանջենք, հետ տանք։ Ինքը մտածում է, որ մինչե վերջի մարդը դեղ են մեռնելու ենք, որ ինքը պատրաստ էր այդ մեռնելուն։ Երկու ազերները անդադար հարձակվեցին, այդ հարձակումները հետ տվեցին, քշել ցերեկ 66-ներով, ինչ իմանամ, ինչ ավտոներով իրաց դիակները գրում էին, մենք տեղից դուրս եկանք։ Ոնտեն գնաց Երևան, մյուս օրը եկավ, ասաց, մավո գիտես ինչ հարածենք, ասի ինչ հարածենք, ասաց Ադրբեջանում գնդապետի ցածր սպա չի մնացել, դա ութերորդ, իրանց ոստիկանության գումարտակն ա եղել, սաղ սպաններ։ Ամենակարևորը, որ իրա ոգին միշտ տեղն էր, իրա ոգին էր մեզ ամեն ինչ տալիս, հետո իրա ազնվությունը, իր այդ հայրենասիրությունը, մենք սաղս պարտավորենք իրար պաշտենք, ոչ թե մարդուն ու ժողովրդը, այլ ամբողջ հայությունը, ամբողջ աշխարհի հայությունը, ավոն ուրիշ մարդ էր մեզ համար։ Ես չեմ մոռանում, որ ինքը երեխաներին ա, որ սիրում էր, ասյա այդքան որ երեխաներին շատ է սիրում, ինչի երեխա ունես դու, ասես մո դրա համար ժամանակ չեմ ունեցել, ավոյի համար քարտեզի վրա մատիտ գոյություն չուներ, սաղ թաթով էր ցույց տալիս, ասիկա մերը պիտի լա, ասիկա մերը պիտի լա, մյոր էլ ժղանացը ասիարան է, մեր ասիկա մերը պտի լայի կենացը խմենք էլ, բաժա գինի խմի, մյա ծուխ ցույց տվեց ինձ, Ալխանլիի ծուխը, որ Ալխանլու կոնյակի գործարի ծուխնա, ասես մաո, ես քո հետ մի բաժակ գինի կխմեմ, որ այն ծուխը մերը լա, այն ծուխը մերը լա, բայց ցավոք սրտի ավոն չլավ։ Ճանապարհը դեպի Մարտակերտ քաղաք բաց էր, սակայն նրա ազատագրումը ժամանակավորապես հետաձգվեց, քանի որ օրակարգում առավել հրատապ խնդիր կար. Քելբաջարի պատմական քարվաճարի շրջանի ազատագրումը։ Ուրեմն ամսուն 27-ին սկսանք, բայց շատ հաջող չանցավ, ամսուն 29-ին վերը սկսանք և սկսանք գողաց առաջ երթալ։ Հիմա հասած ենք մինչև Գիրովաբադի ճանապարհը, և մենք երբ որ ուզենք առաջ կերտանք, հարցանի թե արդյոք ուզենք կամ ոչ, կամ որ պետք նախընտրենք, որ խաղ բնակչությունը ապահով ձևով դուրս ելե աստելեն, և հետո առաջ երթանք, բայց կարծես թե իրենց զինվորականները թույլ չեն դար, ուրեմն թերևս նորին կսկսենք։ Ռազմավարական այս կարևորագույն խնդրի իրականացումը վստահվեց Մոնթե Մելքոնյանին, և սա բնավ պատահական չէր։ Մոնթեն արդեն բազում մարտերում ապացուցել էր, որ օշտված էր զորավարի բնատուր ունակությամբ ու հարուստ փորձառությամբ, սուր մտքով, կուռ դրամաբանությամբ ու սառնասրտությամբ։ Քաջատեղյակ լինելով իր հայրենիքի աշխարհագրության ու պատմությանը, նա խնամքով ուսումնասիրել էր նաև համաշխարհային ռազմարվեստի պատմության ուշագրավ դրվագները,
Ռուսի իրականացումը վստահվեց Մոնթե Մելքոնյանին, և սա բնավ պատահական չէր։ Մոնթեն արդեն բազում մարտերում ապացուցել էր, որ օշտված էր զորավարի բնատուր ունակությամբ ու հարուստ փորձառությամբ, սուր մտքով, կուռ դրամաբանությամբ ու սառնասրտությամբ։ Քաջատեղյակ լինելով իր հայրենիքի աշխարհագրության ու պատմությանը, նա խնամքով ուսումնասիրել էր նաև համաշխարհային ռազմարվեստի պատմության ուշագրավ դրվագները։ Ձեռքի տակ մշտապես ուներ ռազմագիտության տարբեր հարցերին վերաբերող գրքեր։ Այս ամենի շնորհիվ նա կարողանում էր ճիշտ գնահատել տեղանքը, սեփական և հակառակորդի ուժերի հարաբերակցությունը և համապատասխան մարտավարություն ընտրել։ Ինչ վերաբերում է քարվաճառի ազատագրությանը, ապա Մոնթեի համար այն շատ ավելին էր, քան պարզապես հերթական հարցակողական գործողություն։ Ես հարցը պատմական հարց է, ես քարվաճառի հարցը մեր ժողովրդի համար չափազանց կարևոր է, վերջապես Աշխարհչյանը վերամիացնել Հայաստանին, ինչպես գիտեսնես ամենտեղ ուր գտած վանք մգա, հայկական հոյասիկը, ամեն մեկ յու որ մտնես գիտեսնես, որ իսկապես հայկական հող է, և չափազանց կարևոր աս 3000 քառակուսի կիլոմետր միացնել, նաև Արցախի պատմությունը բան է, որոշիչ թեր գխա Աստշրջան գրավելը։ Մարտի 27-ին Մոնթե Մելքոնյանի գլխավորությամբ հայկական ջոկատները 3 ուղություններով ներխուժեցին Քելբաջարի տարածք, հմուտ և սրընթաց գործողությունների շնորհիվ ընդամենը 1 շաբաթում ազատագրեցին հայկական այս հնագույն շրջանը, մեկընդմիշտ վերացնելով Հայաստանն ու Արցախը միմյանցից բաժանող արհեստական անջերպետը։ Ուրեմն այսօր մոտ 9 կիլոմետր առաջ եկանք, իսկ 3 գրվեցանք Չարեկտարի վրա, ջեղկեցինք իրենց շատ ուժեղ քիչ, շատ ուժեղ մարդեր կացին 3, ամենայն տևս գրցանք ջեղկել և 3 ալ մոտ 10 կիլոմետր առաջ եկանք, հիմա մեր նպատակը դեռ շատ ավելի առաջ երթալն է, բոլոր ուղություններում վրա դաղակ առաջ կացած են, Ալդաբան, Նարեշտակ, Լաչինի շրջանն ալ առաջ եկած են, ուրեմն հիմա քորձը դեռ ընթացքի մեջ է և դեռ ճանապարհը շատ երկար է, շատ շատ։ Իդեպ այդ հիշարժան օրերից պահպանվել է մի ուշագրավ դրվակ, որում լավագույնս դրսևորվել են Մոնթե Մելքոնյան զորավարի և մարդու բարոյական բարձր հատկանիշները։ Քարվաճառի շրջկենտրոնը գրավելուց առաջ նրա հրամանով մարտական գործողությունները ժամանակավորապես դադարեցվեցին, որպիսի խաղաղ բնակչությունը կարողանա անվնաս հեռանալ ռազմական գործողությունների գոտուց։ Քարվաճառի ազատագրումով իրականացավ Մոնթեի ևս մեկ նվիրական նպատակը։ Այն գամայական սահմաններ, որ կծեցին 1921 թվականին, ոչ մեկ գաբունին իրականության էր։ Մենք բերի վերահաստատենք իրականությունը մեր զենքերով, թշպախտաբար։ Լավ գլար, եթե ազիները հասկնային, որ լավ, իրականություն է, ընդունեին և ասեին լավ, ցեզի է վերջ։ Պատմում են, որ այդ փայլուն հաղթանակից հետո Մոնթեն կանգնած մի բարձունքի վրա հայացքը հառել է ներքևում փռված, բռնազավթված Շահումյանի շրջանին և իրեն բնորոշ խաղաղ, անվրդով տոնով ասես ինքն իրեն համոզելով ասել է. «Ինչ է եղել որ, կռնանք ետ առնել»։ Ցավոք նրան վիճակված չէր իրականացնել այն։ Երբ ապրիլի սկիզբը այցելեցի իրեն Քելբաջար, կկալեինք երկուքով, մինակ էինք, նայեցավ ինքը իր 4 կոմը գտնվող ժայռերուն և սավ գիտես հետա, դեռ չեմ հավատար, որ կրավեցինք։ Առաջին անգամն էր, որ կարծես թե այդպիսի խոստովանություն մը
կներ ինքը։ Երբեք չէ ասած, որ դժվար է, այսպես է, այնպես է, միշտ գիտած է, որ պիտի ընե եւ գնե։ Եվ հետաքրքրական էր ինձ համար տեսնել, որ ընելեն հետո արդեն հաջողությունը ունենալեն հետո արդեն խոստովանեցա, որ շատ վտանգավոր գործողություն էր։ Շուրջ երկամսյա հրադադարից հետո թշնամին վերսկսեց հայկական բնակավայրերի բարբարոսական հրետակոծությունը։ Հարկավոր էր կտրուկ միջոցներ ձեռնարկել լրացնելու այդ գրակակետերը։ Հունիսի 12-ի գիշերը հայ զինվորները Մոնթեի գլխությամբ գրավեցին եւ ոչնչացրին Մարզիլուի գրակակետը, ապա առաջացան Նովրուզլու Յուսուֆջանլու ուղությամբ։ Կեսօրին գրաված Մարզիլու գյուղով անցնելիս Մոնթենի մի քանի զինակիցների հետ անսպասելիորեն հայտնվեց թշնամու զրահամեքենայի գրակիտը։ Հունիսի 12-ի մարտական գործողությունների ավարտից հետո Մոնտե Մելգոնյանի հետ ես հետախուզության պետը տեղակալ Գևորգը, գումարտակի հրամանատար Հովիկի և վարորդ Կոմիտասի հետ ստուգում էինք դիրքերը։ Մտնելով Մարզիլու գյուղ, նկատեցինք, որ այս տարածքում կանգնած էր ադրբեջանական զրահատեկ։ Առաջինը նկատեց Մոնտե Մելգոնյանը, որ կանգնած է ադրբեջանական զրահատեխնիկա։ Գոռալով, որ ադրբեջանցիներին, միանգամից դուրս թռանք ավտոյից ու Մոնտեն առաջինը կրակեց զրահատեխնիկայի վրա ու մենք միանգամից կրակ բացեցինք այդ տեխնիկային։ Ու այս տարածքում այն ժամանակ փոս էր փորած, այդ փոսը հետևը պարկած Մոնտեն փորձում էր անցնել ճանապարհի հակառակ կողմը, քանի որ հակառակ տներից, ճանապարհի մյուս կողմի տներից ներվրա կրակում էին, BMP-ի կրակելուց վիրավորվում է հետախուզության պետ Ռաջիկ Մարտիրոսյանը և վարորդ Կոմիտասը։ Մոնտեն փորձելով անցնել ճանապարհի մյուս կողմը, երկրորդ հրթիռ են արձակում ադրբեջանցիները, որը հրթիռը գտնում է այս պատին ռակաշետով Մոնտեին, ականի բեկորը և կպա Մոնտե Մելգոնյանին, միանգամից զոհվեց, նույնիսկ չհասցրեց որևիցե հրահանգ տալու մեզ։ Մի ժամ 10 րոպե կռվից հետո օգնություն էինք խնդրում հրամանատարի տեղակալ Մոսես Հակոբյանից, որը իսկույն կապվեց գումարտակի հրամանատարների հետ, որպեսզի օգնություն ուղարկեն, ու օգնության հասած տղերքը տանկերով, BMP-ներով մտան Մարզիլու, միանգամից ադրբեջանցիները հետ շպրտվեցին։ Ասում են, Մոնտեն զոհվեց շատ անսպասելի, մինչդեռ պատերազմում ամեն բանից ավելի մահն է սպասելի։ Պատրաստ ես արդյոք անձնվեր անմնացորդ պայքարի և ինքնազոհաբերության։ Այս է գերխնդիրը պատերազմում։ Մոնտեն, հայրենիքի ազատագրության գաղափարի այդ նվիրյալը, իր վճիրը կայացրել էր վաղուց, դեռևս տասնամյակներ առաջ, երբ 13-ամյա պատանի իր հայրենի հողի վրա առաջին անգամ զգաց իր հայլիները, զգաց և այդ պահից ի վեր սկսեց ապրել գիտակցված կյանքով, կյանք, որի իմաստը իրեն բնորոշ հակիրճ ոճով խտացրել էր իր վերջին հարցազրույցում։ Նվազագույնը 1000 տարի է, որ հայ ժողովուրդը հող էր զիջում թշնամուն։ Վերջապես հնարավորություն ունենք վերամիավորելու մեր հայրենիքի առնվազն մի մասը, և դա անելու ենք ամեն գնով, նույնիսկ եթե դա նշանակի կռվել մինչև վերջ։ Մոնտե Մելգոնյանը մեր ազատագրական պայքարի գաղափարական ջահակիրն ու առաջամարտիկն էր, մեր ազգի հավաքական կամքի ու անպարտելի ոգու դրսևորումը։ Նրա կռիվը մեր ժողովրդի հազարամյա կռիվն է, հանուն իր ոտնահարված իրավունքների վերականգնման, հանուն պատմական արդարության վերահաստատման։ Մեր արդար կռիվը շարունակվում է,
եւ այդ կրվում մեզ զորավիգ է մեր բոլոր նվիրյալների հաղթական ոգին։ Մեզ զորավիգ է նա, Մոնտեմելքոնյանը, լեգենդար Ավոն։